Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելուն ինչ եք կարծում, Հայաստանին դա ինչ կտա եւ ինչ ռիսկեր եք տեսնում? Շատ լուրջ հարց եք տալիս։ Ճիշտ ասած, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց որպես հայ քաղաքացի ձեր կարծիքը։ Չեմ կարծում, ինչ որ լուրջ հարցեր կարող է քննարկվի, որովհետեւ դարից եկած թշնամանքը դեռ այնքան խորն է եւ արմատներ ա գցած, որ մեր հայ ազգը, մեր ժողովուրդը եւ ես անձամբ չեմ պատկերացնում, միչեւ հաղթանակ չունենանք թշնամու հետ, չենք կարող այս հարցին լուծում տալ։ Я думаю, перспективы не будет, знаю. Вы знаете, никто не может знать. Может быть, и будет хорошо. Я даже не знаю. Не знаю даже, что сказать. Может быть, даже начало будет к тому, чтобы вообще прекратились эти, ну, как говорится, резни, козни всякие. Может быть, даже и начало хорошего. Такое тоже может быть. И вичалки чем? Есть, как концам чем сбавлен, бач, есть чукитам. Հիմա այս վիճակը կռիվների, այս Թուրքիայի հետ վատ վերաբերմունքը մեր հանդեպ, լավ բանի մասին չի խոսում, գերիներն էլ գումարած, որ չեն տալիս, այս խոշտանգումները, երեխեքի հետ բոլորը վատ բանի են բերում, ու հետո էլ այն պապիները մի լավ խոսք ունեին, ասում են, որ թուրքերին ինչքան էլ լավ լինի մի քիչ գրպանդ։ Ինչ որ մասով, հա, ճանապարհները բացվի, կարծում եմ, որ տնտեսապես կզարգանա երկիրը, բայց պետք է հաշվի առնենք նաև, որ թշնամական երկիր է, կոնկրետ ես չեմ վստահում թուրքերի հետ այս հնարաբերություններին ոչ մի ձևով։ Ինչքան քիչ դժման ունենանք, այնքան լավ չի։ Էլ ինչ ասեմ։ Ող մեկ թե չէ։ Ռիսկ միշտ կա։ Ռիսկ միշտ կա, պետք է պատրաստանես սաղի գլուխը ջարդես։ Քիչ քիչ տժնամի պետք է ունենաս։ Չպայչ անենք, բայց ես ի՞նչ ա։ Մեկը մեկ հետ էլիս գալի հետում ա, որ ի՞նչ։ Մենք պետք է ուժեղ լինենք։ Դե հիմա գնում գարես են էլի։ Սա ապրանքան դեից են բերում, չգիտեմ հետո ինչ կլինի, ոնց կլինի։ Իմ կարծիքով կարող այս պահին ճիշտ չի, որ սկսեն հարաբերությունները, բոլոր հարցերը պետք է կարգավորվի, բոլոր ասենք պայմանագրերով բան խաղաղություն իրոք լինի, որ վստահ լինենք, որ մեզ ոչ մի վնաս չի սպառնում, եւ կարգավորվելու դեպքում էլ նենց օրենքներ պետքա լինի, որ մեր տեղի բնակչությունը հանգարտ չկաշկանդվի, ասենք իրանք չկարողանան գան այդ սեփականություն բան առնանել այդ դեպքում, բայց տվյալ պահին ոչ, բնականաբար ոչ։ Ձեր կարծիքով դա ինչ կտա Հայաստանին, կամ ինչ ռիսկեր եք տեսնում? Հաստատ ոչ մի լավ բանի չի բերի, ըստիս, բայց ռիսկերը իհարկե մեծ են միշտ, հնարավոր նոր պատերազմ չեն կարող բացառել։ Ռիսկերը բավականին լուրջ են լինելու, եթե թուրքը ոտքը դրեց ստեղ, այդ կազմակերպիչներ ասեմ, թե ծրագրավորող, ոնց որ ասած, պրոգրաման գնում է իրան պրուսլեյով, ես բացարձակապես կողմ չեմ, դեմ եմ, իսկ այդ ովքեր որոշումներ են կայացնում, ուզում են պոլնսյո թուրքացնեն Հայաստանի հողը, թող իրանք իրանց փասափուսեքը վերցնեն ու գնան Թուրքիա, արտագաղթեն ընդեղ, իսկ այդ մնացածները մեծ տոկոս ովքեր կազմում ա, ես ոնց հասկացա, մեր հայ ժողովրդի կողմ են, նրանք իրանց փասափուսեքը վերցրեն ու գնան, մնում են ինչ անեն, նրանք հայ կոչվելու իրավունք չունեն, մենք միշտ տուժել ենք Թուրքի ձեռը ու կտուժենք, Չակուճը ոնց ասես, Փաշինյանը կվերցնեմ ու կխպեմ, նույնը թուրքն ա գալու մեր գլխին Չակուճով խփի, մեզ ոնց որ ասած սենց հալածի, ոնց հալածել են, 15 թվին սպանել, կոտորել, մորթել, նույնն էլ այսօր եկուց կաղա մեր գլխին գա հիմա 21-րդ դարում։